14 ժամ 400 լրագրող 3 տեղի ունեցել Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու առաջին ասուլիսը։ Հարցերի թվում եղել են նաև Դոնբասի եւ Ղրիմի կարգավիճակը, ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի կողմից ենթադրյալ ճնշումները։ Զելենսկին հայտնել է, որ դեմ է Կիևի ենթակայությունից դուրս գտնվող Դոնեցկի եւ Լուգանսկի շրջանների ինքնավարությանը։ Ըստ Ուկրաինայի ղեկավարի, Դոնբասի շփման գծում զորքերին պետք է փոխարինեն ոստիկանությունն ու ԵՀԿ աշխատակիցները։ Ղրիմի հարցում Ուկրաինայի նախագահ լավատեսություն չի ցուցաբերել, նրա կարծիքով այն շատ բարդ խնդիր է եւ Շտայնմայերի բանաձևն այստեղ չի գործի։ Ղրիմի վերադարձը Ուկրաինա Զելենսկու հնարավոր կլինի դիվանագիտական գործոնների համադրման եւ երկրում ավելի հզոր բանակ ունենալու դեպքում։